Սեպտեմբերի 23-ն էր, ժամը 15:30-ի կողմերը։ Արաբկիրի 17-րդ ու 19-րդ փողոցների միջնամասում կանգնած էին մի քանի երիտասարդներ։ Զրուցում էին, ինչ-որ բան քննարկում։ Այնքան էին տարվել զրույցով, որ չնկատեցին մոտակայքում դիրքավորված մեկ այլ երիտասարդի, որին, ինչպես շուտով պարզվեց, գրավել էր իրենցից մեկի պարանոցի ոսկյա շղթան։ Եվս մի քանի րոպե և անծանոթն անակնկալ հարձակումով պոկեց ոսկյա շղթան և փախավ։ Ցեպի կեսն հասցրեցի բռնեմ, մյուս կեսը տարավ։ Անակնկալի եկած զրուցակիցները հանցագործին որևէ կերպ կանգնեցնել չկարողացան։ Կատարվածի մասին ոստիկանության Արաբկիրի բաժնի ծառայողներն իմացան ժամը 15:55-ին։ Օպերատիվ խումբն արագ դեպքի վայր մեկնեց, ձեռնարկվեցին միջոցառումներ։ Զննվել է դեպքի վայրը, կողոպուտ կատարած անձի փախուստի ուղին։ Կարճ ժամանակ հետո պարզ է դարձել, որ կողոպուտը հնարավոր է կատարած լինի Ոմն Հակոբյանը, որից հետո տարվել են բացատրական աշխատանքներ և Հակոբյանը ներկայացել է Արաբկիրի բաժին։ Կասկածյալը Երևանի Մամիկոնյանց փողոցի բնակիչ էր, անչափահաս Հակոբյանը, որը հայտնվելով ոստիկանությունում խոստովանական բացատրություն տվեց, մանրամասնելով կատարվածը։ Փաստի առթիվ նախապատրաստվում են նյութեր, քննությունը շարունակվում է։